աշխարը կառուցված է տարբերության վրա։ Հանի մեկ ուրիշ մարդուն քո կյանքից եւ դու կդատարկվես։ Արդյոք դուք այդքան բարդ մարդ եք, ինչպես ձեզ երբեմն ներկայացնում են։ Մանրամասների մեջ սատանաներ են ապրում, բայց ինչքան մեր կյանքը դժվարանում է, այնքան տաղանդները շատանում են։ Փոքրիկ բարևը մեզ դարձնում է բարեկամներ։ Մենք բոլորս դատապարտված ենք լինել երջանիկ մեր քաղաքում, միասնական մեր ազգային մեծ սիրո գրկում։ Երևարտ, շաբաթ օրը, Armenia TV-ի եթերում։